ես մարդու իրավունքների պաշտպանն եմ, որը որևէ իրավասություն չունի որևէ մեկին ճանաչելու կամ չճանաչելու, եկեղեցու ղեկավար, կրոնական կազմակերպության ղեկավար եւ այլն։ Ես պաշտպանում եմ նրանց իրավունքները եւ զբաղվում եմ իրավունքների պաշտպանությամբ։ Ես խնդրի վերաբերյալ բազմիցս խոսել եմ, հատուկ շեշտադրել եմ կրոնական կազմակերպությունների ինքնավարությունը հարգելու կարեւորությունը։ Սրա վերաբերյալ կարծում եմ նոր չէ, որ արտահայտվում եմ, առավել եւս վերջին իրադարձությունների հետ կապված, որոնք վերաբերել են դատական ակտը չկատարելու հիմքով քրեական վարույթ նախաձեռնելուն, քրեական հետապնդումներին։ Հատուկ խոսել եմ այն հարցի մասին, որ թեև մենք հիմա գործ ունենք դատական ակտի մասին եւ բոլորս ենք ինչ-որ առումով սահմանափակված հարցի վերաբերյալ շատ ավելի կոշտ դիտարկումներ ներկայացնելու հանգամանքով, բայց առնվազն Հայաստանը կաթողիկոսուհի թե ոչ։ Կներեք, ես այն մարդը չեմ, որ հիմա ձեզ կարող է ասել այս մարդը այս կրոնական կազմակերպության ղեկավարն է, կաթողիկոսն է, թե ոչ, ես պաշտպանում եմ նշված անձանց իրավունքները։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։